Մովսեսի պատմության մեջ գիտենք, որ Մովսես Աստծուց կանչված էր Իսրայել ժողովրդին դուրս բերելու գերությունից։ Եվ բավականին երկար ու հետաքրքիր ճանապարհ էին անցել միասին, եւ 33-րդ գլխի մեջ Մովսեսը երկխոսություն է ունենում Տիրոջ հետ։ Ելի 33:14-րդ խոսքը պիտի կարդանք։ Մովսեսը Տիրոջն ասում է դրանից վերև, ասում է. «Տես, դու ինձ ասում ես հանիր այս ժողովրդին, դու ինձ ասում ես արա այն գործը, որ քեզ համար ունեմ, բայց ինձ չես ասում ով պիտի գա եւ ինչպես ես կարող եմ դա անել»։ Եվ քանի որ Իսրայելը անընդհատ բարկացնում էր Աստծուն, դրանից առաջ Աստված ասում է. «Իմ հրեշտակը քեզ հետ կգա, բայց ես չեմ գա, որովհետեւ դու խստապարանոց ժողովուրդ ես»։ Պատկերացնում եք, Աստված Մովսեսին ասում է. «Իմ հրեշտակը կուղարկեմ»։ Իմ հրեշտակը ձեզ հետ կգա, բայց Մովսեսն ասում է, չէ։ Այսօր մենք այնքան շատ ենք տարվում գերբնական բաներով, եւ պատկերացրեք, հիմա այս ծառայության ժամանակ հայտնվի Աստծո հրեշտակը, մենք բոլորս չափազանց կոգևորվենք, ուրախանանք եւ կասենք, «Այ քեզ մեծ բան, տեսեք, այս մարդը ծառայում է եւ հրեշտակային ներկայություն կա»։ Բայց Մովսեսն ասում է, «Չեմ ուզում հրեշտակ»։ Եվ 14 խոսքի մեջ ասում է. Նա ասեց, Աստված խոսում է Մովսեսի հետ. «Իմ ներկայությունս քեզ հետ պիտի գնա ու քեզ պիտի հանգստացնեմ»։ Եվ Մովսեսը ասում է. «Եթե քո ներկայությունը մեր հետ չգա, մեզ այս տեղից մի հանիր»։ Որովհետև ինչով պիտի իմացվի, թե ես եւ քո ժողովուրդ հետ քո արչեվդ շնոր գտանք, եթե ոչ քո մեզ հետ գնալով։ Այսպես ես եւ քո ժողովուրդ հետ երկրի երեսի վրա եղած բոլոր ժողովուրդներից պիտի տարբերվենք»։ Եթե քո ներկայությունը մեր հետ չգա, մեզ այս տեղից մի հանիր, որովհետև ինչով պիտի իմացվի, թե մենք շնոր ենք գտել քո առաջ, եթե ոչ քո ներկայությունով, եւ ինչով մենք մեր շրջապատի բոլոր ազգերից տարբեր պիտի լինենք, եթե ոչ քո ներկայությունով։ Գիտեք, որպես հոգևորներ, որպես հավատքի մարդիկ, մենք հաճախ ասում ենք, «Դե մենք հավատացյալ ենք, որովհետև մենք գիրք ենք կարդում, մենք եկեղեցի ենք գնում, մենք տասանորդ ենք տալիս»։ Բայց բոլոր կրոնների մեջ մարդիկ ունեն որոշակի կրոնական ծառայություն, որոշակի գիրք, որոշակի պաշտամունքի ձև։ Ամեն։ Եվ Մովսեսն ասում է, ուրիշ ոչ մի բանով մենք չենք կարող տարբերվել մեր շրջապատի ազգերից, ոչ մեր եկեղեցական շենքով, ոչ մեր երկերով, ոչ մեր կարդալով, բայց միայն քո ներկայությունով։ Քո ներկայությունը մեզ տարբեր կանի մեր շրջապատող ազգերից, եւ եթե չգա այդ ներկայությունը մեզ հետ, մեզ մի հանիր այստեղից»։ Եվ սա հրաշալի խոսք է, որ մեզանից յուրաքանչյուրս պետք է փափագենք, որովհետեւ երբ որ բացակայում է Աստծո ներկայությունը, այն ամենը, ինչ մենք անում ենք, դառնում է ընդամենը ծանր, անհետաքրքիր մի սովորույթ, որի մեջ չկա ուրախություն, որի մեջ չկա բերկրանք, որի մեջ չկա վայելք։ Ամեն։ Ուրեմն Աստծո ներկայությունը մեզ տարբեր է անում մեր շրջապատի մարդկանցից։ Գիտեք, մենք հաճախ, երբ որ խոսում ենք Աստծո օրհնությունների մասին, հատկապես վերջի ժամանակվա եկեղեցում, ես հաճախ լսում եմ, մարդիկ վկայություն են տալիս, հիմնականում ֆինանսական, հատկապես Հայաստանում, երբ որ վիճակը ծանր է, «Աստված ինձ օրհնեց այսքան ֆինանս, Աստված ինձ համար այս հարցը լուծեց»։ Եվ գրեթե բոլոր վկայությունները ինչ որ բաներ են, որ Աստված մարդու համար արել է ֆինանսական առումով։ Բայց ուզում եմ մի բան ասեմ, ուշադրություն դարձրու, եթե մենք աշխարհի մարդկանց հետ համեմատենք այն բարիքները, որ մենք ստանում ենք, եւ փորձենք համեմատել, տեսնելու թե ինչ մենք ունենք, որ նրանք չեն կարող ունենալ, այսինքն չփրկված մարդիկ, ֆինանսը դրա մեջ չի մտնում։ Ամեն։ Շատ հաճախ շատ մարդկանց համար Աստված միջոց է ինչ որ բաներ ունենալու եւ ստանալու, եւ մենք վկայություն ենք տալիս։ Իհարկե ես հավատում եմ, որ Աստված բարգավաճում տվող Աստված է, կարիքներ հոգացող Աստված է, մեր հայրն է, որ գիտի ինչ է մեզ պետք եւ տալիս է, բայց ամենից առավել, նրա բոլոր տվածներից առավել, մենք պետք է սիրենք նրա ներկայությունը, որտեղ այն մարդիկ, ում համար Աստված ոչ թե նպատակ է, այլ միջոց, հաճախ թողնում են Աստծուն, երբ որ հասնում են այն բաներին, որ իրենք երազում էին։ Աստծո մեծ մարդկանցից մեկը մի տեսիլք էր տեսել եւ ասում է. «Տեսա վերջի օրերին Սատանան կանգնեց Աստծո առաջ այնպես, ինչպես հոբի ժամանակ էր»։
Եվ նորից խոսում էր այս անգամ ոչ թե մի մարդու հոբի մասին, այլ ամբողջ քրիստոնյաների եւ ասում էր դու նրանց ոչ մի բան չես տվել, նրանք քեզանից կախված են։ Մեր այս անգամ հակառակն անենք։ Հոբից ամեն ինչ վերցրեցինք, չէ՞։ Հոբի ժամանակ սատանային թույլ տրվեց նրա ամեն ունեցվածքը վերցնել, բայց հոբը չմեղանչեց։ Եվ այս անգամ ասում է սատանան, ասեց՝ «Թույլ տուր կպնեմ հավատացյալներին այս տարբերակով, տամ նրանց այն, ինչ նրանք տարիներով չեն ունեցել»։ Եվ ասում է Աստված՝ «Թույլ տվեց», եւ հանկարծ մարդիկ սկսեցին ունենալ այս բանը, այն բանը, այն բոլոր բաները, ինչ երազել էին, եւ ասում է ես ապշեցի եւ վախեցա, տեսնելով ինչքան շատ մարդիկ թողնում էին Աստծուն հեշտորեն, հասնելով իրենց երազանքներին։ Դրա համար Մովսես ասում է ես չեմ ուզում հրեշտակ, ես չեմ ուզում որևէ տպավորիչ բան, ես քեզ եմ ուզում, քո ներկայությունը իմ տան մեջ, իմ հետ քայլելով։ Ամեն։ Եվ մենք հաճախ բավարարվում ենք Աստծո ներկայության կաթիլներով ընդամենը եկեղեցում կամ ինչ որտեղ։ Ես ուզում եմ այսօր քեզ հիշեցնեմ եւ այսօր Աստծո խոսքով քեզ քաջալերեմ, որ Քրիստոս Հիսուսը խաչի վրա իր կյանքը զոհեց մեկ բանի համար, որպեսզի ես եւ դու հաղորդակցություն ունենանք։ Որովհետև դրանից առաջ Աստծո ներկայությունը փակ էր մեզանից յուրաքանչյուրի եւ ամեն մարդու համար։ Քանայպետը միայն տարին մեկ անգամ կարողանում էր մուտք գործել ժողովրդի անունից։ Բայց երբ որ Տեր Հիսուսը ավանդեց իր հոգին գրված է վարագույրը, որ բաժանողն էր Աստծո եւ մարդկանց, վերից վար պատրվեց, որպեսզի մենք հնարավորություն ունենանք Աստծո ներկայության մեջ մտնելու։ Եվ ինչպես ենք այս թանկ Աստծո ներկայությունը ունենալու։ Գիտեք, մարդիկ հաճախ փնտրում են Աստծո ներկայությունը կոնֆերանսից կոնֆերանս գնալով։ Այո, ես հավատում եմ, որ որոշ միջոցառումներ ու պաշտամունքներ կան, որտեղ մենք գնում ենք, թարմանում ենք, զորանում ենք, զգում ենք Աստծո ներկայությունը։ Որոշ մարդիկ մարդ են մանգալիս, որ իրենց վրա ձեռք դնի, որպեսզի մի բան փոխանցվի, եւ որոշ դեպքերում ցավով ասեմ, որոշ հերուստակարոզիչներ եւ հայտնի անուններ պատրաստ են ասել, ես կփոխանցեմ քեզ այդ ներկայությունը, ես կտամ քեզ այդ ներկայությունը, եթե դուք ինձ այսպես եւ այսպես անեք, նվերներ տակ, ես ձեզ կտամ այն, ինչ ես ունեմ։ Եվ շատ մարդիկ խափված գնում են դրա հետևից, բայց Ավետարանը մեզ պարզ խոստումներ է տալիս, որ այսօր ուզում եմ ձեզ հիշեցնեմ։ Հովանես Ավետարանի մեջ 14-րդ գլխի մեջ մենք Աստծուց հրաշալի խոստում ունենք։ Հովանես 14-րդ գլուխ եւ 21-րդ խոսքը։ Տեր Հիսուսն ասում է. «Նա, ով իմ պատվիրանքներս բռնի եւ պահի, նա է ինձ սիրողը, եւ նա, ով ինձ սիրում է, իմ հորից պիտի սիրվի, եւ նրան պիտի սիրեմ, եւ ինքս ինձ պիտի հայտնեմ նրան»։ Ամեն։ Մենք հաճախ փնտրում ենք, որտեղ գտնենք Աստծուն, որտեղ է հայտնվում Աստված։ Բայց Հիսուսն ասում է. «Նա, ով որ կբռնի իմ պատվիրանները եւ կպահի, ես ինքս կհայտնեմ ինձ նրան»։ Մենք հաճախ փնտրում ենք շատ ավելի դժվար ճանապարհներ, ուրիշ տարբեր ճանապարհներով փորձում ենք Աստծո ներկայությանը հասնել Աստծո բարեհաճությանը։ Եվ մի քանի համար ներքև 23 եւ 24 խոսքերի մեջ Հիսուսը նորից խոսում է եւ ասում է. «Եթե մեկը սիրում է ինձ, իմ խոսքերս պիտի պահի, եւ իմ հայրս նրան պիտի սիրի, եւ նրան պիտի գանք, եւ նրա մոտ օթևան պիտի անենք»։ Ամեն։ Մենք հաճախ երազում ենք ընդամենը մի պահ զգալ Աստծո ներկայությունը, բայց Տերը այստեղ խոստանում է, որ եթե մենք նրա պատվիրանները պահող մարդիկ լինենք, ոչ թե նրա ներկայության կաթիլները, այլ նրա մշտական ներկայությունը կունենանք մեր կյանքերի մեջ, եւ դրանով մենք կտարբերվենք մեր շրջակա մարդկանցից։ Մենք հաճախ համարում ենք օրհնությունը Աստծո շատ նյութական բան էր, բայց Աստծո ներկայությունը իր հետ բերում այնպիսի ճշմարիտ օրհնություններ, ինչպիսին Աստծո պաշտպանությունն է, որ ոչ մի տեղ մենք չենք կարող գնել։ Ամեն։ Մենք հաճախ խոսում ենք, եթե թվարկենք Աստծո օրհնությունները, Եփեսացի թուղթն ասում է, նա մեզ օրհնել է ամեն հոգևոր օրհնություններով, եւ երբ որ Աստծո ներկայությունը գալիս է, մենք պաշտպանված ենք։ Ամեն։ Մարդիկ այս աշխարհում կարող են միլիոններ ծախսել իրենց պահապանների համար, որպեսզի իրենց կյանքը ապահով լինի, բայց Աստված գրված է, նա արդարի չորս կողմը բանակ է դնում եւ ազատում է նրան ամեն նեղությունից։
Եվ դրա համար մենք ոչինչ չենք վճարում։ Նա մեր պահապանն է, որ չի քնում։ Ամեն։ Երբ որ մենք նրա հետ հաշտության մեջ ենք, երբ որ նրա ներկայությունը մեր սրտերի մեջ է, հաջորդ կարևոր բաներից մեկը, որ մենք ունենք, մենք մաքուր խիղճ ունենք։ Գիտեք, Աստված այնպես է դրել խղճի օրենքը մարդու մեջ։ Դու կարող ես քողարկել դա մարդկանցից, բայց երբ որ դու մնում ես քո հետ, մի բան կա, որ կարող է քեզ տարիներով տանջել, իսկ Աստված իր ներկայությամբ մեզ տալիս է մաքուր խղճ մտանք իր ներկայության մեջ, որ մենք հանդարտ ու հանգիստ լինենք եւ որևէ բանի համար անհանգստություն չունենանք։ Ամեն։ Մենք պետք է նախանձավոր ըղնենք սիրելիներ նրա ներկայության եւ Մովսեսի պես կարողանանք ասել. Տեր, ես ոչ թե օրհնություն եմ ուզում, ես ոչ թե քո ձեռքն եմ ուզում, ես քեզ եմ ուզում։ Որտեղ շատ մարդիկ գալիս են եկեղեցի Աստծո ձեռքը խնդրելու, ինձ համար սա կանես, ինձ համար այն մյուս բաները կանես։ Հետաքրքիր է, մենք կարդում ենք այս համարները, բայց ուշադրություն չենք դարձնում։ Տերը պատվիրում է եւ ասում է. Անդադար աղոթք արեք եւ մի ձանձրացեք։ Ամեն։ Եվ երբ որ մենք լսում ենք աղոթք պիտի անենք, մեզ համար տպավորություն է, որ մենք ինչ-որ հոգևոր գործողություն պիտի անենք, բայց ի՞նչ է աղոթքը։ Մենք շատերս գիտենք, որ դա երկխոսություն է Աստծո հետ։ Եվ երբ որ Տերը ասում է անդադար աղոթք արեք, դրանով նա ցույց է տալիս, որ ես ուզում եմ լինեմ քեզ հետ։ Ես ուզում եմ քեզ հետ հաղորդակցություն ունենամ, ես ուզում եմ քեզ հետ հանդիպեմ։ Ամեն։ Մենք ուզում ենք Տիրոջ ներկայությունը ունենալ մեր կյանքերի մեջ, որ ամեն ինչից վեր է։ Եվ նորից, երբ որ մենք նրա խոսքերը բռնում ենք եւ պահում ենք, նա իր կողմից խոստանում է, որ կլինի մեր հետ, ինքը կհայտնի իր անձը մեզ եւ կգա եւ կոթեվանի մեր հետ։ Երկրորդ օրինացի մեջ հետաքրքիր խոսք կա գրված, շատերս վստահ եմ անգիր գիտենք, բայց վերջերս կարդացի դրա վերջի հատվածը, որ երբեք ուշադրություն չէի դարձրել։ Մենք երբ որ խոսում ենք Տիրոջ պատվիրանները պահելու մասին, մի տեսակ տպավորություն է, որ ծանր բեռ է գալու մեր վրա։ Բայց հետաքրքիր, այս երկրորդ օրինաց 11-րդ գլուխ 18-ից 21 խոսքերի մեջ Տերը պատվիրում է եւ ասում է. «Այս իմ խոսքերը ձեր սրտի եւ հոգու մեջ պահեք, եւ նրանք նշանի համար ձեր ձեռքերի վրա կապեք, ճակատնոցի համար ձեր աչքերի մեջ տեղը թող լինի, եւ նրանք ձեր տղաներին սովորեցրեք, եւ տանը նստած ժամանակ, ճամփան քայլած ժամանակ, պարկելու եւ ելնելու ժամանակ պատմեք նրանց. Նրանք քո տան դրանդիկների վրա եւ դռների վրա գրիր, որպեսզի այն երկրի մեջ, որ Տերը ձեր հայրերին երթում արեց տալու, ձեր օրերը եւ ձեր որդիները շատանան իբրև երկնքի օրեր երկրի վրա»։ Ամեն։ Մենք ուզում ենք Աստծո առատությունը գա մեր կյանքի, մենք ուզում ենք, որ երկնքի թագավորությունը գա, բայց այստեղ Տերը ասում է, եթե դուք պահեք իմ պատվիրանները, սովորեցնեք ձեր երեխաներին, եթե գրված լինի այն ձեր ճակատնոցի վրա, ձեր սրտի վրա, ձեր օրերը կլինի երկնքի օրերի պես երկրի վրա։ Ամեն։ Մենք ուզում ենք Աստծո երկնային օրհնությունները մեր կյանքի մեջ, բայց դրա ճանապարհը Աստծո խոսքը սովորացնում է, որ նրա խոսքերի մեջ մնալով է։ Մենք գալիս ենք երկելու, ասելու նրան, Տեր, ես սիրում եմ քեզ, բայց նա ասում է, ինձ սիրողը նա է, ով որ պահում է իմ պատվիրանները, եւ նա ով պահում է պատվիրանները, ճանապարհ է պատրաստում իմ ներկայության համար։ Եվ երբ որ գալիս է նրա ներկայությունը, գրված է, երբ որ Իսրայելը ճանապարհ դուրս եկավ շրջակա բոլոր ազգերի վրա, Աստծո վախը ընկավ եւ նրանք հետ քաշվեցին։ Երբ որ Աստված մեր մեջ է, մեր թշնամիները վախեցած են։ Ամեն։ Թշնամին չի վախենում մեր խոսքերից, բայց երբ որ Աստծո ներկայությունն է գալիս, թշնամին պարտված է եւ թշնամին վախեցած է։ Ամեն։ Մենք ուզում ենք Տիրոջ ներկայությունը մեր սրտերի մեջ։ Մենք ուզում ենք, որ Տիրոջ ներկայությունը ոչ միայն, չգիտեմ, տարին մեկ հատուկ առիթների ու հատուկ կոնֆերանսների զգանք, մենք ուզում ենք զգալ նրան ամեն օր։ Դավիթ թագավորը հզոր թագավոր էր, Իսրայելի պատմության ամենապայծառ, ամենահզոր թագավորներից մեկը, եւ հետաքրքիր բան է նա իր խոսքերի մեջ ասում։ Մենք գիտենք, որ Դավիթը նյութական առումով Իսրայելը բարձացրեց աներևակայելի վիճակի։ Նրա ժամանակ գրված է, որ ոսկին արծաթի պես էր, նա ամեն ինչ բերել էր, կուտակել էր, այնքան օրհնություն, որ
հնարավոր չէր երևակայել ու երազել։ Ամեն ինչ ուներ՝ հեղինակություն, պաշտոն, ունեցվածք, փող, բայց 51 Սաղմոսի մեջ նա հետաքրքիր բան է գրում։ 11-րդ խոսքը 51-րդ Սաղմոսի. «Ինձ մի գցիր քո երեսից և քո Սուրբ Հոգին ինձանից մի առնիր»։ Եկ երբ որ մենք բավականին բան ենք ձեռք բերում, մենք սկսում ենք խնդրել Աստծուն, ասել՝ «Պահի այդ ամեն ինչը, ինչ որ ես ունեմ»։ Մենք հաճախ Աստծուն դնում ենք այն վիճակի մեջ, որ Աստված ուղղակի մեզ ծառայի, իմ երեխեքին պահի, իմ տունս պահի, հանկարծ վթարի չգամ, չհիվանդանամ եւ այլ եւ այլը, բայց Դավիթը շատ ավելին ուներ երկրավոր բաների իմաստով, քան մեզանից որևէ մեկը կարող էր երազել, բայց նա իր սրտի խորքից հետեւյալ խոսքերն է ասում. «Ինձ քո երեսիցդ մի գցիր եւ քո Սուրբ Հոգին ինձանից մի վերառնիր»։ Ամեն։ Նրա համար ամենաթանկը Աստծո ներկայության մեջ լինելն էր, նրա համար ամենաթանկը Աստծո Սուրբ Հոգու հետ մտերմություն ունենալն էր, եւ նա աղաչում է եւ ասում է՝ «Խնդրում եմ քեզ, ինձ քո երեսիցդ մի գցիր, քո Սուրբ Հոգին մի վերառնիր ինձանից»։ Ես հավատում եմ, որ Աստված մեզանից, որպես իր երեխաներ, սպասում է այդպիսի վերաբերմունք, որ մենք պատրաստ լինենք ամեն ինչ տալու, միայն թե նրա ներկայությունը մեր հետ լինի, որ մենք առանց նրա ներկայության չուզենք որևէ մի քայլ անել մեր կյանքի մեջ, որ նա լինի կենտրոնը, առանցքը մեր ցանկացած գործողության, ցանկացած որոշումների, եւ այն ժամանակ մենք կլինենք երանելի ժողովուրդ, այն ժամանակ մենք կլինենք տարբեր ժողովուրդ, նա կլինի մեր պարծանքը եւ մեր ուրախությունը։ Ամեն։ Թող Տիրոջ ներկայությունը լցնի մեր սրտերը, եւ ուզում եմ այս առավոտ աղոթք անենք եւ ասենք՝ Տեր, ես չեմ ուզում անցյալով խոսալ քո ներկայության մասին, որովհետեւ կարծում եմ յուրաքանչյուր մարդ, երբ որ գալիս է Տիրոջը, ամենավառ բանը իր սկզբնական շրջանում Տիրոջ հետ ունեցած հաղորդակցությունն է, այդ ներկայությունը, որ նա վայելում է, եւ մեր եկեղեցիները կարիք ունեն լցվելու Աստծո ներկայությունով, մեր ընտանիքները կարիք ունեն լցվելու Աստծո ներկայությունով, մեր շրջապատի մեջ, մեր հարևանները, մարդիկ, կարծում եմ, որ այս օրերին, հատկապես այս երկրի մեջ, բոլորը գիտեն Աստծո մասին, բայց եթե նրան ներկայությունը զգան քո կյանքի մեջ, քո տանդ մեջ, ձգվելու են, գալու են դեպի Աստծուն, եւ ուզում ենք աղոթենք, որ Աստված իր ներկայությամբ այցելի ոչ միայն մեկ անգամ, այլ նա մեր բաժինը դառնա, որ նրա ներկայությունը մեր փափագը լինի, եւ ամեն ոսկուց, արծաթից ու գործերից առավել ասենք՝ Տեր, քո ներկայությունն եմ ուզում իմ տանս մեջ, քո ներկայությունն եմ ուզում իմ ընտանիքի մեջ, երեխաներիս մեջ եւ եկեղեցու մեջ»։ Ամեն։ Կանգնենք ոտքի Տիրոջ առաջ։ Երկնային Հայր, մենք շնորհակալ ենք քեզանից։